2021-22 թվականներին, ինչպես գիտեք, կառավարությունը 21.8% բաշնեմած ձեռք բերեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, և այս հանգամանքի բերումով 21 թվականից կառավարությունը մասնակցում է կոմբինատի կառավարմանը։ Իհարկե, կոմբինատը միշտ էլ Հայաստանի Հանրապետության խոշոր հարկ վճարողների տասնյակում է եղել, բայց 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է պատմական աննախադեպ բարձր թվով հարկեր, 145 միլիարդ 636 միլիոն դրամ։ Որպեսզի պատկերացնեք, թե սա ինչ ցուցանիշ է, ասեմ հետևյալը. 2022 թվականին վճարված հարկերը շուրջ 7 միլիարդ դրամով ավել է, քան 2012, 13, 14, 15, 16, 17 թվականներին ԶՊՄԿ-ի վճարված բոլոր հարկերը միասին վերցրած, այսինքն 12 թվին ամբողջը, 13 թվին ամբողջը, 14 թվին ամբողջը, 15 թվին ամբողջը, 16 թվին ամբողջը, 17 թվին ամբողջը 7 միլիարդ դրամով ավելի պակաս է, քան միայն 2022 թվականին վճարված հարկերը։ Սա, կարծում եմ, շատ խոսուն ցուցանիշ է։